Եթե կարծում ես, որ կարող ես մերժել Հիսուս Քրիստոսի ավետարանը, եթե կարծում ես, որ կարող ես մեղ գործել առանց վճարման, եթե կարծում ես, որ քո ընտրությունը հետևանքներ չի ունենա, եւ կարող ես ոտնահարել Հիսուս Քրիստոսի արյունը առանց պատասխան տալու, դու մեղքի մեջ ես. Մի օր գալու է վճարման օրը, դատաստանի օրը գալիս է, եւ դու ծնկի ես գալու եւ պատասխան տաս, եւ քո հպարտությունը կփոխվի սարսափի, հոգիդ կսպասի հաշիվների ամփոփմանը, եւ դու կլսես Աստծո ձայնը. Մեկտի գնացեք ինձանից, բոլոր անօրենություն գործողներ, ես ձեզ բնավ չեմ ճանաչում, հրեշտակները կթողնեն քեզ, հավիտենությունն առանց Աստծո կլինի, եւ աշխարհն առանց հույսի, եւ հավիտենությունը սոսկալի կլինի, քան բառերը կարող են նկարագրել, միայն նրա համար, որ մերժել ես Հիսուս Քրիստոսին որպես Աստծո որդի. Երկրորդ, դատաստանը ընդհանուր դատաստան է. Աստվածաշունչն ասում է, որ Աստված օրը նշանակել աշխարհը դատելու համար. Ոչ ոք չի կարող խուսափել, ոչ մի ազգ, ոչ մի նախագահ, ոչ մի թագավոր կամ թագուհի, ոչ մի նախարար կամ վարչապետ չի կարող փախչել դատաստանից. Հարուստ թե աղքատ, կրթված թե անկիր, ուժեղ թե թույլ, երիտասարդ թե ծեր, բոլորը կանգնելու են Աստծո առջև, ամեն մի դատավոր Միացյալ Նահանգներում, որ բարձրագույն պաշտոն է զբաղեցնում, ծնկի է գալու բոլոր դարերի դատավորի առջև։Մարդիկ հաճախ խուսափում են արդարադատությունից, շատ գողեր երբեք չեն ձերբակալվել, շատ մարդասպաններ երբեք չեն դատապարտվել։ Փաստացիորեն հիմնականում մեծամասնությունն ազատ է արձակում, շատ ստախոսներ, բամբասողներ եւ բախտագուշակներ երբեք չեն բացահայտվել եկեղեցում, շատ ամուսիններ, որ դավաճանում են միմյանց, շատերը, որ շնություն են գործում պորնոգրաֆիայով զբաղվում եւ հասարակության մեջ ապրում հարգանք վայելելով, չեն բացահայտվել, բայց ցանկանում եմ իմանալ, որ դուք շատ օր եք ծնում, օր, որը ձեր օրենքը ետ բերել չի կարող, օր, որ փողով այն չեք կարող գնել, ինչ ես պատասխան տալու ամենակարող Աստծուն դատաստանի օրը։ Եվ Պողոսը հարցնում էր, ինչպես պետք է խուսափենք դատաստանից, եթե մերժենք մեծ փրկությունը, պատասխանը միանշանակ է, չենք կարող խուսափել, դու արդեն իսկ բռնված ես։ Երրորդ, դատաստանը անհատական է, Հռոմեացի 14-րդ գլխի 12-րդ խոսքն ասում է, ուրեմն մեզանից ամեն մեկը իր անձի համար պիտի հաշիվ տա Աստծուն, դու Աստծո առջև չես կանգնելու քո ընտանիքով, դու չես կանգնելու եւ ասես, բայց իմ հայրը սա է արել, իմ մայրը սա է արել, իմ քարոզիչը կամ իմ առաջնորդը սա է արել, դու պատասխան ես տալու քեզ համար, դու պատասխան ես տալու քո տեղը, դու պատասխան ես տալու Հիսուս Քրիստոսին չընդունելու համար, եւ Հիսուսն ասում է, նա որ ինձ հետ չի հակառակ ինձ, Հակոբոսն ասում է, նա որ սիրում է աշխարհը, Աստծո ճշտամին է, դու պատասխան ես տալու Աստծո խոսքը մերժելու համար, դու որպես եկեղեցու անդամ պատասխան ես տալու, որ անհավատարիմ ես եղել Աստծուն քո կյանքով, Աստվածաշունչն ասում է, հիշիր շաբաթը, եւ այն սուրբ օրը դու պատասխան ես տալու հակառակության համար, նա իր այսօրվա քրիստոնյաներին, որոնք այնքան անտարբեր են, որ դու Աստծո զավակ ես, դու պատասխան ես տալու Աստծո տված այն շնորհների ու տաղանդների առումով, որոնք երբեք չես գործադրել Աստծո թագավորության համար, դու պատասխան ես տալու ժամանակի ամեն մի ցենտի համար, որ գողանում է իր Աստծո թագավորության զոհաբերությունից եւ տասանորդից, պատասխան ես տալու ամեն մի խոսքի բամբասանքի դատելու համար, որ արել ես ընդդեմ հավատացյալի, դատաստանն Աստծուն է, եւ դու չես որակավորողը, ձեզանից շատերը շատ ուրախացնեին, եթե միայն հնազանդվեին կամ էլ իրենց գործով զբաղվեին, բամբասողները, բախտագուշակները, զրպարտողները քայլելու են դժոխքի կրակների մեջ, մարդասպանների, միառսեռականների, հափշտակողների հետ, Աստվածաշունչն ասում է, Աստծո որդին գալու է փառքով իր հոր սուրբ հրեշտակների հետ, եւ ամեն մարդու հատուցելու է իր գործերի համեմատ, Աստված դատելու է քեզ քո արած եւ չարած գործերի համար, դու պատասխան ես տալու, թե որտեղ ես հիմա, բայց որտեղ պետք է լինեիր, եթե հնազանդվեիր տիրոջը, Աստծո դատաստանն ամփոփող է, այն բեկման ենթակա չէ, փոփոխություններ չեն լինելու, քո վերջին շունչը կտաս այստեղ, եւ հետո այնտեղ կլինի քո առաջին շունչը,